Սա Երևանն է։ Հայերի կարծիքով աշխարհի մայրաքաղաք։ Երևանը աշխարհում հայտնի է իր երկխոխ շատրվաններով, մատենադարանով, ճարտարապետական գեղեցիկ շինություններով, հուշարձաններով և իհարկե տաքսիներով։ Այդ բազմանուն և գույնզգույն տաքսիներից մեկի վարորդը ավանդապաշտ Մշեցի Առաքելն է, ով տանել չի կարողանում հակաազգային և անարդար երևույթները։ Hello, bonjour, guten Tag, salam aleikum, здравствуйте, սերետ ճավե, վերջապես. Ոպար ինչ մի խառնվել ես իրար, քարև տուրիս չեմ, հայ է։ Ոնց հայ ես, գոնե ասա, որ արտասամանցի հայ ես։ Չէ, ոպար, լավ էլ կոմիտասցի հայ է։ Այ քեզ անակնկա, տղաջան ես ինչ ա դեմքդ, ոնց որ դեմքդ յուվելիրնի խանութի Վիտրինալն երե։ Դե լավ էլի հոպար, հենց քո նմանների պատճառով որ ուզնամ թողեմ ես Հայաստանից գնամ Ամերիկա։ Չես կարա։ Ինչի՞ չեմ կարա, լավ էլ կարա։ Որովհետև այրոպորտեն ծնգացող ապարատի տակով անցնելուց այնքան կծնգա այդ ապարատը սաղին ծնգելը հանկանի։ Անունը ի՞նչ արա։ Աշոտ, ասեմ ավելին, մակարոնս էլ Աշոտ Երկաթա, բոնժորնո։ Արա։ Դու ոնց կարաս համեմատվես մեր փառահեղ ազգի մեծ ընդհակավորներից մեկին։ Քեզանից ինչ Աշոտ Երկաթ, դու մաքսիմում Աշոտ Այլովին ես, էրե։ Հպարոլ մատ արտադյությունները չապավորի ու դավայ քշի։ Հեսա քշեմ քո տիրոն նանա կրկեմ։ Ասում ես էլ որ այդ ականջող չկա արա։ Չէ, չկա էլ, չէ։ Հեսա կստուգ եք։ Մագնի սկստուգի կես, մագնի սկստուգի։ Հելը, հանգիստ կանգնի։ Իյը, իյը, արա, արա բասում ես չկա։ Այստեղ կում դիրան։